Պորտունամարզային եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Նորին Smart Mars դարձնելու մարզպետ Արթուր Նալբանդյանի մտադրությանը միտված հերթական քայլը Կրկին Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում, այս անգամ Ալավերդու ժամանած հյուրերի համար, նորարարական գաղափարների ակտիվացման հետքերով գնացել է Անահիտ Կարապետյանը։ Աննա Զատինյանն ապագա մանկավարժ, ապրում է Ալավերդիում, Աննան 4-րդ կուրսի ուսանողուհի է, բացի դասերն ակտիվորեն մասնակցում է հասարակական տարբեր միջոցառումների, ասում է փորձում է ամեն կերպ օգտակար լինել իր քաղաքին։ Նա այն ուսանողներից մեկն է, ով հիացմունքով է ընդունել Լորին Smart Mars դառնալու մասին լուրը։ Այդ նախաձեռնության նեղված նաև Վանաձորի տեխնոլոգիական կենտրոն ճանաչողական այցը։ Առաջին անգամ եմ լսում այս կենտրոնի մասին, ու երբ ասեցին, որ պետք է այցելենք այստեղ, մեծ ուրախությամբ էի ուզում այցելել, որովհետև նախ գաղափար կազմել, թե ինչի համար է ստեղծվել կենտրոնը, եւ արդյոք ես կարող եմ ինչ որ օգուտ ստանալ դրանից, կամ միտք ցանկություն, որ կարողանամ օրինակ այստեղ սովորել։ Եվ երբ ասենք այցելեցին այս կենտրոնը ու ինչ որ չափով գաղափար կազմեցի, ինձ դուր եկավ նաեւ այն գաղափարը, որ ինքը անվերջ բնույթ ունի, սովորում եմ, ուզել եմ սովորելուց հետո, եթե դեռ միտք մնալիս լինի, Ճանաչողական այցելության Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում հյուրընկալվեցին Ալավերդու Միացյալ Ուսխորհրդի և նոր Ալավերդի հասարակական կազմակերպության անդամները։ Նրանց ուղեկցում էր Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի պայմաններին տեղեկատվական տեխնոլոգիաներով հագեցած լսարաններին ու աշխատասենյակների ընդհանուր կառուցվածքին տեղում ծանոթացային երիտասարդները։ Իսկ արդեն դահլիճում մարզի ղեկավարը խոսեց Լորիում այս ոլորտի հեռանկարներից, Արթուր Նալբանդյանն անդրադարձավ Լորին Smart Mars հայտարարելու գաղափարին, նշելով, որ հիմնավորված հաշվարկներով մինչև 2025 թվականը Հանրապետությունը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի 40,000 մասնագետի կարիք է ունենալու։ Մարզպետը հայտնեց համոզվածություն, որ ոլորտում իրենց արժանին տեղն են ունենալու նաև մեր մարզի լավագույն ներկայացուցիչները։ Մարզպետ Նալբանդյանը նշեց նաև, որ աջակցելու և սատարելու այս գործում շահագրգիր յուրաքանչյուր երիտասարդին։ Տեխնոլոգիական կենտրոնը ծառայելու է ամբողջ մարզին, դրա համար մենք փորձում ենք Վանաձորի սահմաններից դուրս գալ և տարածքներից նույնպես մեր երիտասարդներին հրավիրել, ծանոթացնել տեխնոպարկի հնարավորությունների հետ, և այն կարևոր գործի սկիզբն է, որ մենք միասին դրել ենք մարզը դարձնել Smart Mars, մարզը դարձնել տեխնոլոգիական կենտրոնի Smart գաղափարի մասնագետների դարբնոց, և ես վստահ եմ ու համոզված, որ այս երիտասարդների մեջ նույնպես կլինեն մարդիկ, ովքեր կդառնան լիարժեք մասնագետներ և իրենց հետագա աշխատանքի խնդիրը կլուծեն։ Որստեղ կարամ լիքը գիտելիքներ սովորեմ, որը տարիների ընթացքում կարա ինձ լիքը բանտա։ Այս ամեն ինչ տեսնելով իհարկե հետաքրքրվում եմ ու հուսով եմ, որ ավելի կմտածեմ ինչ-որ բաներ, որ առաջ գնանք մենք էլ։ Մարզի ղեկավարը մարզպետի խորհրդական ու կենտրոնի բիզնես ծրագրերի համակարգողը պատասխանեցին նաև երիտասարդների հարցերին։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Այսօր հաստատվել է լորվա ձմեռ մարզատոնահանդեսի անցկացման օրն ու ծրագիրը։ Ձմեռային մարզաձևերի սիրահարների ամենասպասված միջոցառման մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Առավոտյան կայացած մրցույթում հաստատվեց լորվա ձմեռ 2017 մարզատոնահանդեսի անցկացման օրն ու օրակարգը։ Մրցույթը հաղթել և 47-րդ տոնահանդեսի կազմակերպիչը կլինի Մոնիկա Հարությունյան, ՍՊՆ։ Նախապատրաստական աշխատանքները ինչ գույք հարկավոր է ու մետ ինչ պայմանավորվածություն ձեռք բերվելու է, բոլոր այդ աշխատանքները սկսում են այսօրվանից ընթացքի մեջ մտնել։ Թեև նախորդ տարիներին ավականունիստերում քննարկվում էր լորվա ձմեռ մարզատոնահանդեսն անցկացնելու կամ բաց թողնելու կամ էլ բյուջեի նվազեցման մասին, այնուամենայնիվ ավանդական տոնի անցկացման համար նախատեսված բյուջեում փոփոխություններ չկան, հատկացվել է 3,300,000 դրամ։ Արդեն ծրագրերի մեջ տեղափոխություններ կան ընդամենը տողերի, ասենք կապված կահավորման հետ, նոր պաստառներ ձեռք բերելու հետ, նոր գովազդներ ձեռք բերելու հետ, բյուջեն նույնն է։ Լորեցիների և հատկապես վանաձորցիների ամենասպասված, սիրելի և ավանդական դարձած, բայց միևնույն ժամանակ ամեն տարի փոփոխվող տոնահանդեսին ամեն տարի մասնակցում է 2000-ից ավելի մարդ։ Մարզատոնահանդեսին ընդհանրաց ձմեռային խաղերի ու մարզաձևերի սիրահարների շրջանում ակտիվությունը մեծ է, նշում է Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը։ Ամեն օր գրեթե ունենում ենք բազմաթիվ զանգեր, որը արդեն ճշտված է, արդեն բոլոր զանգերին դրական պատասխանում ենք, երբ է անցկացվելու լորվա ձմեռը։
միշտ էլ վանաձորցին լորված մեր այս մարզատոնը հանդեսին մեծ ոգևորվածությամբ է սպասում ու ես թվում է, որ կանենք ամեն ինչ, որպեսզի բավարարենք մեր բնակչության այդ օրվա մարզատոնը հանդեսը իրենց այդ օրվա լավ հանգիստը, այստեղ ասեմ։ Դաշլարան հովտում անցկացվող մասսայական այս միջոցառման մեկնարկը կազդարարվի ժամը 11-ին։ Միջոցառման ծրագիրը ներառում է թվով 18 մարզաձևերի մրցույթներ, այդ թվում դահուկավազք, լեռնադահուկ, վետերանների դահուկավազք, պարանի ձգում, վոլեյբոլ ձյանվրա, պարկերով էստաֆետա, կշռաքարերի հրում, ձնեմարդի պատրաստում, ձնագնդի նետում ճիշտ նշանակետին, բասկամարտ, բարձունքի հաղթահարում, սահնակով վայրեջք, մինի ֆուտբոլ ձյանվրա, վարձակռիվ, շախմատ, բռնցքամարտ, ազգային գող և սուսերամարտ։ Մասնակցել կարող են բոլորը, հաղթողները կպարգևատրվեն քաղաքապետարանի պատվոգրերով և մրցանակներով։ Մարզատոնը հանդեսին կմասնակցեն գեղարվեստական համույթներ, պարային խմբեր ու անհատ կատարողներ, կգործեն հասարակական սննդի կետեր, կլինեն անակնկալներ, կխաղարկվեն նաև հատուկ մրցանակներ։ Նախատեսված է հատուկ մրցանակ, ամենամյա ինչպես անցենք կացնում, ամենափոքր մասնակիցների համար մրցանակներ, այս տարի ուրեմն մեզ կհյուրընկալվեն լարախաղացներ Երևանի կրկեսից, ուրեմն կազմակերպելու է նաև ձիամրցումներ, հրավիրել ենք ձի ունեցող մեր համակաղակացիներին, որ մրցույթ կազմակերպեն։ Լրված մեր ավանդական 47-րդ մարզատոնը հանդեսի հյուրերի շրջանակը ներառում է ոչ միայն Վանաձորն ու Հարակից համայնքները, այլ նաև ամբողջ մարզը, մայրաքաղաքն ու Գյումրին։ Հյուրերին մեզ մոտ ինչպես հարկն է ընդունում ու պատվում են։ Մարզատոնը հանդեսին մասնակցել ցանկացողների համար տրամադրվում են ավտոբուսներ, որոնք առավոտյան ժամը 9-ից Հայքի հրապարակից երկու հերթափոխով Թեժլեռ տեղափոխում ու նաև ապահովում վերադարձը։ Լրված մեր 2017 մարզատոնը հանդեսն այս տարի կանցկացվի փետրվարի 19-ին։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Այլ թեմաներից, տարեսկզբից Վանաձորի բժշկական կենտրոնում գրանցվել է ծնունդների աճ։ Եհակադրություն այս ցուցանիշների մտահոգիչ է աբորտների թիվը, որոնց գալի մասը սեռով են պայմանավորված։ Իրավիճակն ուսումնասիրել է Գոհար Մովսիսյանը։ Հունվարի 24-ի դրությամբ Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ գրանցվել է ծնունդների աճ։ Նախորդ տարվա հաշվետու ժամանակահատվածում գրանցվել է 70, այս տարի 84 ծնունդ, որից 54-ը տղա, 30-ը աղջիկ։ Փոքրիկներից 22-ը լույս աշխարհին եկել կեսարյան հատման միջոցով, գրանցված ծնունդներից 2-ը եղել է վաղաժամ, մնացած դեպքերում եղել են հասուն առողջ նորածիններ։ Արձանագրում է բաժանմունքի վարիչ Արամ Ավալյանը և վստահեցնում, որ կեսարյան հատումները կատարվում են բացառապես բժշկական ցուցումներով։ Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի կեսարյան հատումների տարեկան ցուցանիշները համապատասխանում են միջին հանրապետական ցուցանիշին։ Այն, որ տարեսկզբին գրանցվել է ծնունդների աճ, փաստում են նաև քաղաքացիական կացության ակտերի գրանցման Վանաձորի տարածքային բաժնում։ Նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատությամբ այս տարի գրանցվել է 28-ով ավելի ծնունդ։ Որքան ուրախալի է ընդհանուր ծնունդների թվի ավելացումը, նույնքան էլ մտահոգիչ ծնված տղաների և աղջիկների հարաբերակցությունը։ Ըստ նորմայի 100 աղջկա դիմաց պետք է 104-ից 106 տղա ծնվի, սակայն Հայաստանում այս հարաբերակցությունը խախտված է և տարիներ շարունակ 100 աղջկա դիմաց 116 տղա է ծնվում։ Մասնագետների շատերի կարծիքով այս հարցում մեծ դերակատարում ունեն սելեկտիվ աբորտները, որոնց պատճառով Հայաստանում ամեն տարի չի ծնվում 3000-ից 3500 աղջիկ։
ծնված տղաների եւ աղջիկների խեղաթյուր բացառապերակցությամբ Հայաստանն աշխարհում Չինաստանից եւ Ադրբեջանից հետո երրորդ տեղն է գրավում։ Հայաստանի որոշ մարզերում խնդիրն ավելի լուրջ է, քան մյուսներում, օրինակ Եղարքունիքի մարզում 100 աղջիկա դիմաց 124 տղա է ծնվում։ Սա աշխարհում ամենաբարձր ցուցանիշն է։ Շատ փորձագետներ նշում են, որ ծնված երեխաների սեռերի հարաբերակցության խախտումը երկրին կարող է ժողովրդագրական աղետի հանգեցնել։ Արդեն այսօր մինչև 20 տարեկան տարիքային խմբում տղաների թիվը աղջիկների թվին գերազանցում է 40 հազարով, իսկ տվյալ միտումների պահպանման դեպքում 2060 թվականին կունենանք 93 հազար չծնված աղջիկներ, կամ նույնքան ավել տղաներ, որոնց համար դժվար կլինի զույգ ընտրելը։ Հայաստանի մարդու վերարտադրողական առողջության և վերարտադրողական իրավունքի մասին օրենքում փոփոխություններ են կատարվել ուղղված սելեկտիվ աբորտների դեմ պայքարին։ Նույնպիսի ուղղվածություն են ունեցել նաև Հայաստանում անցկացված միջազգային կազմակերպությունների որոշ ծրագրեր։ Արդյոք օրենսդրական փոփոխությունները կանխարգելիչ դեր ունեն սեռով պայմանավորված աբորտների թվում և կամ ինչպես է վերահսկվում օրենքի կիրառումը համապատասխան կառույցներում։ Հարցին միանշանակ պատասխանել թերևս հնարավոր չէ։ Արամ Ավալյանն արձանագրում է, այսօր ծնելիության մակարդակը չի զիջում 90-ականների ցուցանիշները։ Ընտանիքներում երեխաների թիվը միջինում 3-ն է, լինում են նաև մայրեր, որ լույս աշխարհ են բերում 4-րդ կամ 5-րդ ցավակներին։ Հավելում է Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի վարիչը։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այժմ են 6 միջպետական ավտոճանապարհի շինարարության մասին, կապալառուն խոստացել է աշխատանքներն ավարտին հասնել սահմանված ժամկետում։ Վաչե Մատինյանն է պատմում։ Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական նշանակության ավտոճանապարհի հիմնանորոգման լայնածավալ աշխատանքները, որոնք մեկնարկել են նախորդ տարվա սեպտեմբերին, շարունակվում են։ Աշխատանքներն իրականացվում են Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ավտոճանապարհի շուրջ 90 կիլոմետր երկարությամբ հիմնական տարածքի մայրուղու հիմնանորոգման և վերակառուցման ծրագրի շրջանակներում։ Ծրագիրը բաժանված է 2 մասից և ֆինանսավորվելու է Եվրոպական ներդրումային և Ասիական զարգացման բանկերի կողմից։ Ծրագրի առաջին մասի շինարարական աշխատանքներն ընդգրկում են միջպետական ավտոճանապարհի 38 կիլոմետր հատվածը։ Տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարը իր այցելություններից մեկում նշել է, որ Ասիական զարգացման բանկը հաստատել է նաև ծրագրի շարունակության համար առանձին ֆինանսավորման տրամադրումը։ Առաջիկայում հայտարարվելու է շինարարական աշխատանքների կատարման մրցույթը։ Ստորագրվել է Ասիական զարգացման բանկի հետ վարկավորման ծրագիրը, մրցույթը շուտով կհայտարարվի և հուսով ենք, որ միաժամանակ իրար հետ երկու հատվածը կհանձնվի։ Ռելեֆային առանձնահատկություններով պայմանավորված ճանապարհի տարբեր հատվածներում լայնությունը կկազմի 6-ից 13 մետր։ Նախարարի հանձնարարականով քանդման աշխատանքների ընթացքում աշխատակիցները պետք է իրականացնեն խիստ հսկողություն, հատկապես անվտանգության խնդրի վրա։ Նախագծողը հաշվի է առել ցանկացած այդ տիպի պրոբլեմ, և վերահսկողությունը այսօր կատարում է և նախարարության կողմից, և ֆինանսավորող կազմակերպության, դա Եվրոպական ինվեստիցիոն բանկի կողմից կան վերահսկիչներ։ Այժմ դեռ բողոքներ չունենք, ժամանակին նորմալ վերահսկողությունը կատարվում։ Հիմնանորոգման ընթացքում իրականացվում են հողային պաստառի վերականգնման, անվտանգության էլեմենտների տեղադրման, ճանապարհային պատրվածքի վերակառուցման և նորոգման աշխատանքներ։ Նախատեսվում է հիմնանորոգել նաև միջպետական ճանապարհին գտնվող 3 թունելը, որոնցից 2-ը կվերանորոգվեն, իսկ 3-րդն ամբողջությամբ կվերակառուցվի, ապահովելով թունելի լայնության ու բարձրության համապատասխանությունը շինարարական նորմերով պահանջվող չափորոշիչներին։ Ճանապարհի 12 կամուրջից 3-ը հիմնովին քանդվելու և նորից վերակառուցվելու է, մյուս 9-ը կվերանորոգվի։
Ճանապարհաշինական աշխատանքները այս փուլը կավարտվի ծրագրով նախատեսված ժամանակում։ Վահան Մարտիրոսյանի հանձնարականն է նվազագույն անհարմարություններ պատճառել շրջակայքի բնակչությանը ենթակառուցվածքների դեպոխման ընթացքում բնակիչներին ժամանակին իրազեկել կոմունալ ծառայությունների հնարավոր ընդհատումների մասին։ Մենք իմացանք, որ ջրագիծը պետք է, ասենք, քաղաքը ջրազրկվի, մենք նախապես պետք է գրաֆիկը իմանանք, որ օրը քանի ժամ ու երկու օր առաջ Երասուն 3 համանգ և 623 յոթ հազար բնակչություն ընդգրկող 92 կիլոմետր երկարությամբ ճանապարհատվածի հիմնանորոգման և վերականգնացման հիմնական շինարական աշխատանքները նախատեսվում է ավարտել 2016 թվականի մարտին։ Պաշտամատինյան, Մոլորակ։ Այս թողարկման համար այսքանը։ Հաջորդիվ ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումների ներնան Դոնյանի մեկնաբանմամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Evodent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 9-ից 10 առանձին շրջաններում 11-ից 13-ը շրջանների զգալի մասում սպասվում է ձյուն։ Քամին հյուսիս արևելյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 9-ի գիշերը կբարձրանա 4-ից 6 աստիճանով, 9-ի ցերեկը միայն Լոռիում, Տավուշում, Սյունիքում և Արցախում կնվազի 7-ից 10 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ, այստեղ տեղ-տեղ սպասվում է անպամացություն, հնարավոր են տեղումներ ձյան տեսքով։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամանին կգրանցի 1 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն, սպասվում է անպամացություն, տեղումներ չեն դիտվի։ Ստեփանևանում գիշերը կանխատեսվում է 1, ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն։ Առավոտյան սպասվում են տեղումներ ձյան տեսքով, երեկոյան կողմ տեղումները կդադարեն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 0 աստիճան, սնդիկի սյուն առավոտյան ժամանին կգրանցի 4 աստիճան տաքություն։ Վանաձորում սպասվում է ցածր տեսանելիություն, օրվա ընթացքում կդիտվեն տեղումներ ձյան տեսքով։ Երևանում փետրվարի 9-ից 10-ը սպասվում է անպամացություն, հնարավոր է թույլ ձյուն։ 11-ից 13-ը ժամանակ առ ժամանակ սպասվում է ձյուն։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 12, ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակենբերդ Ճամբարակ Ուրասարկատ Նախփյուր ավտոճանապարհները, M10 ավտոճանապարհի Վարդենյաց Լեռնանցքում, M2 ավտոճանապարհի Տիգրանաշենի Ոլորաններում, M11 ավտոճանապարհի Սոտք Քարվաճար հատվածում տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Արատի մարզում բացառության Վեդի քաղաքի առկա է մարախուղ։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Զմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, շուտացեք հաճախ, ցտեսություն։